Ինչ է բադվիրանքը, որ սերվեցինք, առաջին բադվիրանքը, աբաշխարեցը։ Կարևոր գետը ասենք աբաշխարության մասին, որ երկու օրինակներով մեջտեղեն, որն օրինակներն են սերվեցինք։ Երկու քնալ զղջացին, բայց մեկ աբաշխարեց, մյուսը չաբաշխարեց, ինչու՞, ինչին վրա զղջացի եսավը։ Գործնցուցածին վրա զղջաց, հետևանքին վրա զղջաց, բայց Թավիթ ինչի մասին զղջաց, մեղքին և մեղքը, որ իրեն անջատած էր Աստուծմէ, ալոր համար Թավիթը շտկվեցավ և Եսավը չշտկվեցավ, ուրեմն, երբ որ զղջանք ոչ թե որ հետևանքներուն համար պետք է զղջանք, այլ որ այդ հետևանքը մեզի Աստուծմէ զավեր, մեր Աստուծոյ հարաբերությունը խզվի, ադոր համար եպ որ զղջանք կներվի մեզի և Աստուծո հետ մեր հարաբերությունը կնորոգվի։ Այս է կարևոր գետը, որ ուզեմ ձեմտկեր մեջ մնամ այդ սերդողությունները։ Իսկ այսօր մեր սերդողության նյութը երկրորդ պատվիրանքն է, որ գսե «Հետևեցեք ինձի» Մատթեոս 4:19 «Ասավ անոնց, իմ ետևես եկեք, ու ձեզ մարդցոց որսորդ ընեմ»։ Ինչ ասել է Հիսուսի հետևիլ։ Դեմ կաղափար մտամ, թե ինչ է հետևիլ։ Հիսուսի հետևիլ ասել է, թե մեր գոլերը, մեր որոշումները մեկ կոմտնել և Հիսուսի հետևիլ։ Մեր հաջիկները մեկ կոմտնել և Հիսուսի հետևեր մի ետալ։ Եվ թռնել այն բաները, որ կարևոր են, որում Աստուծո։ Այն բաները, որ Աստուծո կամքը, Աստուծո նպատակին գծարայե, ադոնք ամուր բռնել և անոնց ետևեն ետալ։ Եվ Աստված ինչ նպատակ ունի մեր կյանքերուն համար, անցյալ սելոտյան մեջ տեսանք և իմ անշեշտեցի, որ Աստված ուզե, որ մենք իրեն մոդեն ճանչնանք, անցամբ ճանչնան իրեն։ Կրնանք ասել մեկումը կգիտենք, բայց անցամբ ճանչնալը տարբեր բան է։ Ճանչնանք հետ է ես հետ ժամանակ անցուցած եմ և մոդեն հարաբերություն ունիմ իր հետը։ Եվ Աստուծո նպատակները մեկը մեր յանքերուն համար այդ է, իսկ երբ որ մենք այդ մեկը գնենք, Աստուծո երրորդ նպատակը ինչ է մեզի համար, որ մենք ուրիշներուն իր լույսը դանիմ և ուրիշները իրեն քան մեր միջոցով և անոնց ինչ ունենք, ինչ կնենք մենք հիմա, աշակերտություն, աշակերտությունը, շատ կարևոր բանն է, ասի մեկը, ուրիշները, որ Հիսուսի գուքան, անոնց աշակերտել։ Հիսուսը ասավ, ես եմ աշխարհի լույսը, ուրեմն, երբ որ մենք Հիսուսի գերդեմինք, մենք Հիսուսի փայլունությունը մեր վրա կառնենք, ինչպես ասինք, լուսինը իր լույսը արևեն կառնե, և մենք ալ, որ Հիսուսի հետևինք, մեր լույսը, Հիսուսին լույսը մեր վրա գուքա, և մենք ալ Հիսուսին լույսը կսփրենք մեր շուրջը։ Եվ այդ ընելով մենք կթարնանք մարդոց որսորդներ, որ Հիսուսը ասավ, իմ ետևես եկեք, որպեսզի ձեզի մարդոց որսորդ ունեն։ Աստված ուզե, որ մարդիկ մեզի քան մեր լույսին, որ ունինք մեր մեջը, ադոր քան, որ գպայի մարդերը մեզի քան և ադոր միջոցավ զաստված գիտնան և իրենք ալ հավդենական կյանք ունենան։ Որում կգանչ է Հիսուս, ով պետք է հետևի Հիսուսի, ամեն մարդ, Հիսուս սկսեր ամեն մարդ կգանչեց, որովհետև ինքը բոլոր աշխարհին համար եկավ, ուզե ամեն մարդ իր հետևեն ետա, ամեն մարդ իրեն հետևի, առաջին Հովաննու 2:2։ Եվ այնի գաբել մեղ քերուն կավություն է և ոչ թե միայն մերիներուն, դապա բոլոր աշխարհի է։ Այո, բոլոր աշխարհի համար եկավ Հիսուս իր մեղքը, իր արյունը տապեց, որ բոլոր աշխարհի մեղքերուն թողություն դա։ Ինչու համար մարդիկ չեն հետևիր, Հիսուսի գոչին չեն հնազանդիր,
պատճառայինը որ իրենք իրենց մեղավոր չեն դեսնել, որտեղ Հիսուս որն համար եկավ դեսը մեղավորներն համար։ Եվ եթե մենք ինքսինք մեղավոր չնկատեր կամ չդեսներ, այն անեն չի գնալ Հիսուսի գոչին հետևի, որտեղ Հիսուսի գոչը մեղավորներուն համար է։ Եվ Մատթեոս 9:13 Կասեք, սորվեցեք, թե ինչ է այս մոսքը, ողորմություն ուզեմ և ոչ թե զոհ, ասնձ ես արդարները գանչելու չգա, հապա մեղավորները հապաշտարության։ Եթե մենք ինքսինք արդար դեսնեն, ասել է թե Հիսուս ադուր համար չէ եկած, Հիսուս ես արդարներուն համար չէ գալիս, մեղավորներուն համար։ Մինչև սրբիքին վերջը կտեսնենք Հիսուսի գոչը գերտա բոլորին, Հայտնություն Հովաննում 22:17, որ ամենալ Հիսուսի հետևին։ Եվ հոգին ու մարս կտեսեն եգուտ, և ամբոր դոսե տոպսե եգուտ, ու ամբոր ծարավե տոպկար, և ամբոր ուզե երանչուր տոպսե եգուտ։ Այո։ Մինչև վերջը կսեր, վերջավորության Հայտնություն Հովաննում վերջին գլուխի մեջ կսեր եգուտ, Հիսուս կսեր եգուտ, ամբոր կա ինչ պիտի լայրեն, գենաց ջուրը իրխմ է, կենթանի, ավդանական կյանք պիտի ունենա։ Ինչ ասել է Հիսուսի հետևի, ավելի խորում երթանկիչմը, անոնք որոնք իր գուզեն Հիսուսի հետևիլ, իրենց սկացումները, իրենց նպատակարգետները և իրենց նախընտրությունները պետք է փոխեն։ Եթե այս երեքը պատրաստ չենք Հիսուսի համար փոխելու, ասել է թե մենք չենք գնալ Հիսուսի հետևի։ Երեք բան՝ մեր սկացումները, մեր նպատակագետները գոլս և նախընտրությունները։ Ինչ բան առաջ կուկա։ Անոր համար կգարտանք ավետարանի մեջը, որ երբ որ հարուստ երիտասարդ եկավ, Հիսուսին չսավ իրեն, իր սկացումները ինչին վրան էին, ինչին կապած էին, իր հարստության կապած էին, Հիսուս սա միանանի փոխ է սա, ոչ պամը չսավ իրեն, բայց ինչու մի մատ ադրորատրա, որդև դեն Հիսուս գիտեր, որ իր սկացումները կապած էին իր թրամին, և եթե ատկեր ազատներ կնար միս պոլորը թյուրությամ Հիսուսի համար զոհել։ Մարգոս 10:21, ինչ կսեր։ Հիսուս անոր նայելով սիրեց ձայնը ուրուսավանը, մեկ տամը բավասե քեզի կնար, ուրուսավ ծաղել, ու դու ապրակներում ու երկունքը կանց ուդի գորվի։ Այո։ Մեկ պան բագաս է կեզի, սավ, երբ որ մեկ պանս է, ինչպես մեր պատկանի մեջ անսալներ լսանք, որում նսավ ատ պարյոն օրեն։ Մարդայն։ Մարդայն սավ, մեկ պան, որ գարևոր է, Մարիամը գնե այդ մեկը, հիմա նորեն Հիսուս նույն պարերը գսե, մեկ պան, որ գա, որ բագաս է գսե կեզի, այն է, որ դուն կուսիրդըդ տրամիտ կաված ես, և ադիկատ ձախ է, ադկե ազադիր, և բիդի ազադիս, և բիդի կրգվիս։ Ուրեմ են Հիսուս եկ, որ մատը գտրեն պանի վրա, ասել է, թե ադիկա գարևոր է, մեկ պան, որ գսե, և ադիկա արգելք մնե, որ պետք է ել է մեր կյանքերում մեջ են։ Նաև գգարտանք Հիսուսի երեք աշակերտներում, որոնք իրեն ամենամոտիկն էին, որոնք էին Պետրոս, Հակոբոս և Հովհաննես։ Ինչ էին աս երեքը, ինչ գնեին, Հիսուսի չեդը ծկնորս էին։ Նայցեք Հիսուս հետաքրքրական գործ կտեսնեն։ Մենք կգարձենք, որ երբ որ Աստուծո ճամփան բռնենք, Հիսուսի հետևենք, մեր բոլոր կյանքը պիտի իրար անցնի։ Բայց Հիսուս կգործածե մեր զորությունները իրեն հետևելու մեջ և անոնք կգործածե իրեն համար։ Հիմա նայցեք, Պետրոսը, Հովհաննես և Հակոբոս երեքն էլ ծկնորս էին։ Հիսուս իրենց գսե հետևեցեք ինձի, և իրենք էլ գցկեն գետևին, բայց Հիսուս իրենց ծկնորսության դավանդները գործած է իրենց աշակերտության կյանքի մեջ, և ադիկա իրենց մեծ տասկլա և մեծ օգտակարություն ունենա, որովհետև իրենք ծկնորս էին, Հիսուս լման իրենց տեղը չդարա, որ
անձանոտ տեղ մնել, որ պիտի ամեն բան զերոյին սկսեին։ Հիսուս իրենց սկնորսությունը կործածեց և սավ, թե իրենց թուկ այլերս ոչ է ծուկ պիտի որսակ սավ, այլերս մարդ պիտի որսակ։ Եվ կիչ վերջը, եվ որ ավելի խորուղ երտանք պիտի դեսնեք, ինչպես սկնորսությունը, ծուկ որսալը, մարդ որսալին է ոչ ապկապ ուներ Հիսուսի համար։ Ուրեմն Հիսուս հուզեր, որ ոչ մեկ բան, որ արգել կթարնա մեր հաղորդակցությունը իրեն հետ խզվելու, ադիգա մեջտեղ են դերնա։ Ադիգա լա մեր սկացումները, մեր նպատակագետները կամ մեր նախաբադությունները։ Եթե շիտակ տեղը չեն և արգել կթարնան, որ մենք Հիսուսի հետ շիտակ հաղորդակցության մեջ չլանք, Հիսուս կուզեր, որ ադիգա վերցնենք մեր մեջ են, որպես կարնանք հետևի իրեն։ Ինչ կապ ունի ծգնորսությունը Հիսուսի հետևելուն հետ։ Երբ որ մենք ծգնորսի մասին խոսինք այսօրերս, մեր մտկերում մեջ պատկերը գուկա, որ մեկը բանը բռնած է, ինչը, բրադը, կավազանը, և թագարդ գնեդը լիջիմը մեջ կամ քեդին եզերքը, և դու փորձե մեկ-մեկ ծուկ անել։ Ադրամար, հիմա երբ որ միտքեն սադոր դետա, պիտի չհասկնանք այս բանը, թե ինչ կապ ունի, բայց Հիսուսի ժամանակ ավետարաններում մեջ և հատկա առաջ կտեսնենք ծգնորսները դարբեր ձևով ծգնորսություն ունեին։ Այս չէ փուն ծգնորսին պատկերը։ Այնադեն ուրկաններ գործած էին։ Ուրկանները գնեդեին և մեջը ինչ ծուկ որ հավաքվեր կքաշեին և ծուրս կհանեին։ Եվ այս ծգնորսները մեկ բան շատ լավ գիտեին, որ ամենալավ ժամանակը ծուկ որսալու, արդուն եպ որ արևը ելլ է, անուշ ոտը պչէ, դակուկ զովանալ, այն ադեն չէ։ Իրենք կիշեր ադեն ծգնորսություն ունեին։ Ամենալավ ծգնորսություն ունելու ժամանակը կիշեր ադենն էր։ Պետք է մութին իրենց ծգնորսությունը ունեին։ Ինչ ենք գիտենք այս մեկը, Պետրոսի պատասխանեն, Ուգաս 5:5. Այո, ով ունի Ուգաս 5:5? Ես Սիմոն պատասխան դալով Սաղանը, Մարդավետ, բոլոր քիչերս աշխատեցան ու փամը չկրտեցին, բայց քու ոսկից համար ուրգան ծխել։ Կսե բոլոր քիչերը աշխատեցան, Մարդավետ, կսե եւ փամը չգրցած բներ։ Կսել է թե իրենց գործը իրիկուններն էր, եւ մութ ադեն, քիչեր ադեն իրենց ծգնորսությունը գնային։ Եվ Հիսուս կսե, ձեր ուրգանները միս կոմները ձեք և նայցեք ինչ պիտի բադայի։ Ինչու արդյոք աստճատ փորձարու ծգնորսներ ամեն քիշերը կաշխատեին, որ ծուկ բռնեին։ Ինչու համար քիշերը կկործածեին ծուկ փորձալու։ Այս ծգնորսները մեկ բանը գիտեին, որ չենք դերի մակվա այդ մեծ ծգնորսները, որ նավերով գերտան ինչ գնեն, կարծեմ ավելի advanced բաներ ունի, տեխնիկներ ունի ծուկ բռնելու, բայց մեկ բանը, որ այս ծգնորսները կործած էին, քիշեր ադեն, ծովուն վրա երբ որ նավով գերտան ծուկ բռնելու, լույս էր։ Իրենց ծգնորսության քաղնիկը լույս էր։ Երբ որ նավով գերտային շրջանը, որ իրենց ուրգանները ցկեին, լույսը շուրին վրա գերգար էին։ Եվ ծուգերը լույսը, որ գտեսնեին, լույսին քով գուկային։ Եվ լույսին քով որ գուկային, արդեն շուրջը իրենց ուրգանները գար, երբ որ հոնգը ավարտվեին, ուրգանը կկաշեին, և ծուգերը ամենը կփռնվեին։ Եվ որչապ ավելի զորավոր էր լար լույսը, աչապ ավելի ծուգերը կկաշեր, իրեն որոդեր հերու դեղեր են ալ կտեսնվ էր լույսը, և ծուգեր ամենը գուկային ուրգանին մեջ կհավակվեին։ Երբ որ այս կբադայր, ամիջապես իրենց ուրգանները կկաշեին և ծուգերը կպրնվեին։ Ինչ կարբուն է արդյոք այս ծգնորսությունը քիշեր ադեն լույսով և մարդոց ծգնորս ըլալու
ինչ է գաբակյոք։ Հիսուս այս սպանը կորձածեց միջոցը, որ մարդիկ իրեն քաշեն։ Հիսուսը լույսը կորձածեց, որպեսի մարդիկ իրեն քան։ Ինչ կսե Հովան 8:12-ի մեջ։ Բայց Հիսուս նորեն խոսեցավ առանց լսալ, ես եմ աշխարհի լույսը, ան որ իմ երևելու կա, խավարի մեջ պիտի չքանե, ապա գնաց լույսը պիտի ունենա։ Այո, ես եմ աշխարհի լույսը, ով որ իմ երևելուց կա, խավարի մեջ պիտի չքանե։ Ուրեմն Հիսուս նույն մեթոդը կկործածե մարդիկ իրեն քաշելու։ Ինքը լույսն է, եւ մարդիկ խավարի մեջ են, իրեն կտեսնեն լույսին գուքան եւ լույսին կհետևին։ Երբ որ Հիսուս աշխարհի վրա էր, այս մեթոդը կործածեց եւ մարդիկ իրեն հետեւեցան, բազմություններ սե իրեն հետեւեցան, բայց Հիսուս շատ լավ գիտեր, որ ինքը մոդա դենեն միտի ցկերաս եւ իրեն եւ այլևս միտի հոսչլար։ Եվ լույսը եթե աշխարհը վերնար, այլևս ինչպես մարդիկ պիտի քայեն լույսին։ Ուրեմն փամը պետք է պատահեր, որպեսի այս կործը շարնակեր։ Եվ սաղթը իր աշակերտներուն թուք աշխարհի լույսը պիտի ելակ, որովհետև ինք եթե երթար, իր լույսը պետք է շարնակեր, իր աշակերտներուն սորվեցուց իրեն բես ելակ, կարին որ իրեն հետևեցան, իրենց լուսավորեց և իրենց թարցուց լույսեր, որպես եպ որ ինք երթա աշխար թեր լույս ունենա իր աշակերտներում միջոցը։ Հովանու 9:5 Ինքը աշխարի մեջ է լույսը, բայց բիդի երթար, ուրեմն Հիսուս սավ իր աշակերտներում, որ այլևս թուտ բիդի լակ աշխարի լույսը։ Եվ երբ որ աշակերտները սկսան լույս տալ, կտեսնեք կործ կարակոլոցի մեջը սկսան մարդիկ աշակերտներուն հետևելու։ Հիմա ինչ պատահեցավ այսօր, այս մի քանի գետերով, ինչ գիտեմ ես պիտի ցկենք, բայց բավական գաթեր, չեմ ուզել ամենը մեգեն դժվար լավերջացնել։ Ուրեմն կտեսնենք կարևոր երկու գետեր, առաջին, որ եթե պիտի հետևինք Հիսուսի, պետք է որ հրաժարինք մեր գերբերեն, մեր ծևերեն, մեր խորհուրդներեն, մտածմունքներեն։ Եվ երկրորդ, եթե մենք պիտի ըլլանք Հիսուսի աշակերտները, իրենն էլ լույս, իր մեջ լույս պետք է առնենք, և մենք էլ լույս տանք, որ կարևոր գետինք ու կահոս, որ մենք պետք է որ սորվինք Հիսուսը, որ գարիմանք սորվեցնեն ուրիշներում։ Հաջորդ մեր սետողություններում մեջ կիչ ավելի ազ գետին վրա պիտի գետրոնանան տսելով, թե եթե մենք կպործենք եկեղեցին մեծնել, պիտի չի մեծնա, ինչեր բայնադեմ, որ մենք չենք լուսավորվիր և մեր լույսը թուրսը չենք սպրել, որդե մարդիկ, որ ինչի միտի կան, լույսի միտի կան։ Եթե լույս չենք տար, սել է թե մեկը պիտի չկա։ Լույս պետք է դանք, որ կարենան մարդիկ լույսին կալ, խավարի մեջ են լույսը դեսնել և լույսին կալ։ Դերը դար, որ այս ճշմարտությունը հասկանանք և քալիք սերդողությունների մեջ ավելի պիտի ստագանա, կտեսնենք, որ այս հոգևոր կյանքը թեթև առնել չլար, թեթև փամը չէ։ Եթե իրապես Հիսուսի պիտի հետևինք, ցկել գա, ինչ պիտի ցկենք։ Մեր երբերը, մեր ծևերը, մեր սովորությունները, մեր մտածմունքները, մեր խորհուրդները, աշակերտները, երբ որ գոչումը ստացան, ցկնորսություն գնային, Հիսուս սավ հետևեցեք ինձի, ինչ էրին, բարյանական, ցկեցին և կարծան։ Մի վախնար, թե ինչ պիտի բադայք ես, եթե Հիսուսի հետևիս։ Աշակերտները հետևեցան և երբեք ամոտով չի մնացին։ Մենք ալ եթե որոշենք Հիսուսի հետևիլ, երբեք ամոտով պիտի չմնանք և երբեք պիտի չզղջանք մեր ըրած որոշումին, այլ ընդհակառակը պիտի ասենք, թե ինչու համար ասիկա շատ ոնց մնաց չլի, որովհետև որչապ Հիսուսի մոտ ընկանք, աչապ ավելի պիտի տեսնենք անորոշությունը, զորությունը մեր կյանքերում մեջ, և մենք ալ
اینم بس میدونم آخ چیز رستر لویس چلال خبری میچ میگو زمنال خبر لفت هم بچه خبری میچ شد بدنک نرگم لویس مزیه گف مزی لویس دوار زمن ات لویس میکل ویش نروندک یه ماهود کسی بار ات لویس مرمچ اولی زورانا اوره بار